Մոտիվացիոն ֆիլմեր։ Այդպիսի ֆիլմերը միայն հարուստ չեն խորը իմաստով, այլ նաև քեզ ստիպում են մտածել, արդյոք դու ճիշտ ես ապրում կյանքը, արդյոք քո ընտրած ճանապարհը քեզ արժանիորեն կհասցնի նպատակների իրականացմանը։ Մոտիվացիոն ֆիլմերը կարող են ձեզ դարձնել ավելի լավը և կոտրել այն կարծրատիպերը, որոնք ձեզ կապում են շրջապատող հասարակության հետ, որոնք խոչընդոտ են ձեզ հաջողության ճանապարհին։ Երջանկության հետևից 2006 թվականին Գաբրիել Մուչինոյի նկարահանած կենսագրական ֆիլմը Կրիս Գարդենի մասին, ով լինելով հաղքատ առևտրական միջնորդ, ասավ մեծ բարձունքների։ Մոտիվացիոն լավագույն պատկերներից մեկը կինոմատոգրաֆիայում, ֆիլմի բյուջեն կազմել է $55 միլիոն, իսկ շահույթը ավելի քան $307 միլիոն։ Գլխավոր դերերում խաղացին անգերազանցելի Ուիլ Սմիթը և իր որդին Ջեյդեն Սմիթը։ Հենց Ուիլ Սմիթը համոզեց իտալացի տաղանդավոր ռեժիսոր Մուչինոյին նկարահանել այս ֆիլմը։ Կրիս Գարդենը 80-ականների սկզբին միայնակ հայր էր, ում կինը Լինդա, ով աշխատում էր մոտակա հյուրանոցի լվացքատանը, հույս չունենալով ավելի լավ աշխատանքի, գնում է Նյու Յորք, որտեղ իրեն սպասում էր ավելի լավ աշխատանք։ Սա արդյունքն էր տան անդադար վեճերի, որոնք ծնվում էին գումարի և կապված խնդիրների պատճառով։ Անսպառ պատկերից և անդադար վեճերից հետո ի վերջո կինը հեռացավ Գարդներից և դժվարությամբ, բայց համոզվեց որդուն թողնել հոր խնամքին։ Ի դեպ, իրականում Կրիս Գարդների որդին նորածին էր։ Ֆիլմում նա դարձավ 5 տարեկան, ֆիլմի նկարահանումներն ավելի հեշտացնելու նպատակով։ Չնայած, ես կարծում եմ, որ դա էլ ավելի մեծացրեց ֆիլմի հուզական մասը։ Գարդները զբաղվում էր բժշկական սարքավորումների, էսիստոմետրերի վաճառքով, որոնք ժամանակին գնել էր վաճառելով ողջ ընտանեկան ունեցվածքը, փորձելով մի կերպ գոյատևել։ Իհարկե, այդ վաճառքը միշտ չէ, որ հարթ էր ընթանում, ինչը հաճախ Կրիսին դնում էր կյանքի ամենադժվար իրավիճակների մեջ, որտեղից ոչ բոլորը էին կարողանում դուրս գալ։ Կարողանալով վճարել պարտքերը գումար չլինելու պատճառով, որ առիթ էր հանդիսանում իր վաստակած գումարի արկադիր գանձմանը, Գարդները որդու է ստիված է լինում գիշերելու փողոցներում, գետնանցումի զուգարաններում, կամ եթե բերում էր բախտը, ապա երկար հերթերից հետո տեղ էին ստանում անոթևանների համար հատկացված կացրաններում։ Այս ամենի մեջ, երբ մարդը հաճախ խուսախապվում է և որսնում պայքարելու ունակությունը, որ հաջողությանը միշտ հավատում էր 5-ամյա որդին, ինչը կարծում եմ կարևոր մոտիվացիոն խթան է ստեղված իրավիճակում։ Բայց չկորցնելով լավատեսությունը և չհանձնվելով, ցույց տալով բարձր կամային որակներ, Կրիս համաձայնվում է 6-ամիս ավաճառ փորձաշրջան անցնել Դին Ուիտը Ռենոլդս կազմակերպությունում, որտեղ 20 փորձաշրջան անցնողներից աշխատանքի կարող է ընդունվել միայն մեկը, որպես ֆոնդային բրոքեր, այս ամենը այն պայմաններում, որ նա հաճախ գումար չէր ունենում և չէր ունենում նաև գիշերելու վայր, պայմանները, որոնց ժամանակ շատերը պարզապես հանձնվում են իրավիճակին, դառնալով անհաջողակ, չգործադրելով ոչ մի քայլ, նպատակամղվածություն և կամքի դրսևորում։ Բայց Կրիս Գարդները գնաց դեպի իր հաջողությունը, անցնելով ծառապանքի և ցավի միջով, բայց չհանձնվելով, հայացքը դեպի այն լուսավոր կյանքը, որի մասին երազում է։ Նաև կյանքի այս քաոսին նա ստանում է այդքան ցանկալի աշխատանքը, իսկ ահա հետո 1987 թվականին ստեղծում սեփական միջնորդական կազմակերպությունը, իսկ ահա արդեն 2006 թվականին վաճառելով սեփական ակցիաները նա աշխատում է միլիոններ։ Պետք է նշել, որ այս ֆիլմը նման չէ առօրյա ֆիլմերին, ֆիլմի գեղեցկությունը իր ազնվության մեջ է, սա շարքային ֆիլմ չէ հաջողության մասին, երբ հաջողությունը պատրաստի տրամադրվում է, այստեղ երևում է հնարավորություն չունենալու պատճառով կատարված սխալներ և անհաջողություններ, որոնք աստիճանաբար ավակվելով դառնում են մի հիմ, որը հաջողություն է ծնում, մեզ ստիպելով հավատալ, որ այս ամենը իրական է և անհնար չէ ոչինչ։